Հստակ ընտրեմ Տերը բոլորի շնորհի, որ մեզ տվել է այս հնարավորությունը, որպեսզի մենք միասին կարողանանք Տիրոջ ուրախությունը վայելել, ու այսօր ևս մի անգամ հնարավորություն է տվել, որպեսզի մենք կարողանանք նրա խոսքը լսել և նրանով հարստանալ ու կարողանանք մենք մեր անձը քննելով գտնել մեզի այն վիճակի մեջ, որը մեզ շատ կարևոր է ու կարողանանք այն պատերազմը, որն որ ժամանակին սկսել ենք, չդադարեցնենք, այլ կարողանանք ավելի ուժեղացնել, քանի որ մեր ողերիմ թշնամին Սատանան ինքը երբեք չի թուլանում, նա ամեն անգամ ամեն ինչ անում է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրին կուլ դա և աստվածանից հեռացնի, և որպեսզի մենք դա հնարավորություն չտանք նրան, ու մենք կարողանանք անել այն ամենը մեր հոգիների պահպանելու համար, այսօր մենք այդ հնարավորությունը ունենք լսելու Աստծո խոսքը, ու կարողանանք քննել մեր անձը, որպեսզի ամեն անգամ քննելով մեր անձը մեզ գտնենք այն վիճակի մեջ, որն որ բավարար կարող է եղնի մեր հոգևոր ընթացքի համար։ Գիտեք, աշխարհում այսօր բավականին քանակությամբ հավատքներ կա, կրոններ, հավատքներ, որոնք որ իրանք ունեն իրենց համար անձինք, որոնք դարձրել են իրենց աստվածներ և երկրապագում են, ու իրանք ինչպես մենք էլ մեր երկնավոր հորը, իրանք էլ այդ իրենց աստվածներին անվանում են երկնավոր հայր և փառավորում են ու մեծարում են, ու իրանք էլ հույս ունեն, որ այդ ժամանակ, երբ որ իրանք երկրապագում ու փառավորում են Աստծուն, իրանք դրա միջոցով կարող են հավիտենական կյանք ունենալ։ Բայց մենք գիտենք, որ ինչքան էլ ուզում է այսօր մարդիկ ձգտեն ապրել ճիշտ կյանքով, բարոյական ճիշտ կյանքով ապրել, ամեն ձևով ձգտելով Աստծու օրենքները կատարել, ոչ մի անգամ, ոչ մի դեպքում Աստված ոչ մի անգամ չի կարող տալ այն մարդուն հավիտենական կյանք, որովհետև չկա մեկը, որն որ կարող է ապրել այս կյանքի մեջ ու ամեն ինչում Աստծո ուզած ձևով լինել։ Չկա այդ ձևի մարդ, և դրա համար էլ հին ուխտի, այսօրվա մեր հին ուխտի կյանքը մեզ ցույց է տալի, որ մենք բացահայտորեն երևում է, որ մենք առանց Աստծու ոչինչ չենք կարող անել։ Դու գիտեք, որ այսօր բոլոր կրոններն էլ ունեն իրաց մեջ հաստատված այսպիսի գաղափար, որ մարդը կարող է փրկվել գործերով, և ցավոք սրտին մինչև անգամ քրիստոնյա կոչված կրոնն էլ նույնպես այդ վիճակի մեջ է գտնվում, որ մարդը այս կամ այն արարողությունները կատարելով, այս կամ այն ծիսակատարությունները կատարելով, նա կարող է հավիտենական կյանք ժառանգել, ու ամենացավալին գիտեք ինչ է, որ Աստծո խոսքին հակառակ շատ անգամ մարդկանց քարոզում է, որ մարդը մինչև անգամ, եթե մեռնում է անհավատ վիճակի մեջ, քահանան կարող է գնալ գերեզմանի վրա աղոթել, կարծած մարդու վիճակի կողքը կանգնած դագաղի առաջ աղոթք անել, ու ինքը կարող է իր աղոթքների միջոցով կամ բոլորիս աղոթքների միջոցով այդ մարդուն հավիտենական կորուստին ածկացրել հավիտենական կյանք։ Սա ոչ աստվածաշնչային գաղափար է, և սա ընդհանրապես հակասում է աստվածաշնչի գաղափարին, դրա համար էլ մենք պետք է հասկանանք, որ իսկական հավատքը, որն որ հավիտենական կյանք է տանում մեզի, դա քրիստոնակենտրոն հավատք է։ Ինչի եմ ասում քրիստոնակենտրոն, որովհետև բոլոր մյուս հավատքների մեջ մարդն է գտնվում կենտրոնում, ինքը անձը, որն որ հավատում է, ինքը միշտ ինք կենտրոնի մեջ է գտնվում, ու եթե որովհետև մեկը կա, որն որ այդ մարդը կենտրոնի մեջ է դնում, դրած է մարդը, և մարդը միշտ գտնվում է կենտրոնի մեջ։ Բայց մենք պետք է գիտենանք, որ այսօր Աստված, Հայր Աստված իր ամեն իշխանությունը տվել է Հիսուս Քրիստոսին, և Հիսուս Քրիստոսն է մեր կյանքի կենտրոնը, ու մենք Հիսուս Քրիստոսի շուրջն ենք պտուտ գալիս։ Եթե այսօր որևէ մեկը Հիսուս Քրիստոսի շուրջը չի պտուտ գալի, նա երբեք չի կարող հավիտենական կյանք ժառանգել։ Գիտեք, դրա համար էլ մենք շարունակում ենք կոչ անել մեզանից յուրաքանչյուրին, ովքեր որ մեզ համացանցի միջոցով լսում են, որպեսզի ամեն մարդ լսելու ժամանակ նորից և նորից քննության ենթարկի իր անձը։
Մի անգամ էլ եմ ուզում կրկնել այն երանելի համարը, որը մենք արդեն քանի ամիս է կրկնում ենք ու ես համոզված եմ, որ դա ավելորդ չի եղնի, եւս մի անգամ կրկնել, երկրորդ կորինթացոց 13-րդ գլխի 5-րդ համարը, 2 Կորինթոսներ 13-րդ գլավա 5-րդ սիրտ, փորձեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատքումն եք, քննեցեք ձեր անձերը, կամ թե չգիտեք ձեր անձերը, որ Հիսուս Քրիստոսը ձեզանում է, միայն եթե անպիտան լինեք։ Գիտեք, մարդը երբ որ քննում է իր անձը, նրա գլխավոր նպատակը, որպեսզի ինքը իր հավատքի վիճակը տեսնի։ Եվ բնական է, երբ որ մենք մեր հավատքի վիճակը տեսնում ենք, մենք պետք է տեսնանք այդ հավատքի վիճակի արդյունքը, ռեզուլտատ, ինչ որ մեր կյանքի մեջ կատարվում է, ու մենք արդեն քանի շաբաթ է, եթե հիշում եք, ես մի կարճ կհիշեցնեմ, որպեսզի ամեն մեկս հիշենք, մենք խոսացինք անհավատության մասին, որովհետև երբ որ մարդը քննում է իր անձը ու տեսնում է իր հավատքը, նա տեսնում է, որ կարող է տեսնել նաև անհավատություն, մենք երկու տեսակի անհավատություն ասացինք, այն ժամանակ, երբ որ մարդը իր կյանքի մեջ ապաշխարում է, մկրտում է, բայց շարունակում է մնալ անհավատության մեջ, որովհետև այդ ապաշխարությունը ու մկրտությունը չի կատարում աստուժաձևով, դրա մասին մենք մանրակրկիտ խոսացինք, երկրորդ անհավատության վիճակը այն է, որ մարդը երբ որ կարող է պատահի մինչև անգամ ճիշտ ապաշխարի ու մկրտվի, բայց իր կյանքի մեջ անզգուշ լինի ու միշտ սենց կներեք ես խոսքի համար, թեթև սոլիկ մոտիկանա հավատքին, ամեն անգամ չարին բանի տեղ չդնելով կամ այն բանի տեղ չդնելով, ինչ բանի տեղ պետք է դնենք, մենք կարող ենք շատ հեշտ ու հանգիստ ընկնել չարի խափանի մեջ և կուլ գնալ նրանից և անհավատության մեջ ընկնել, իսկ դուք գիտեք, որ անհավատությունը տանում է դեպի հավիտենական կորուստը։ Մենք խոսացինք նաև փորձությունների մասին, որոնք մեր կյանքի մեջ գալիս է, ու այդ փորձությունները մենք հիշում եք խոսացինք, որ դա աստվածանից է թույլ տված, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը կարողանա իր հավատքը հաստատի, որպեսզի սթափ լինի, քանի որ մենք ոնց որ ասեմ հակում ունենք, գիտեք, որ մենք ընկնենք հավատքից, մենք հակում ունենք, որպեսզի մենք թուլանանք հավատքի մեջ, քանի որ զբաղմունքները այս կյանքի մեջ, այս կյանքի երուսերը, ամեն ինչը ինչ էլ որ մեզ մեր առաջ բերում է, մեր կյանքը, ամեն դժվարությունները, նեղությունները, հոգսերը, ամեն անգամ դրանք կարող են մեզ հեռացնել աստվածանից, դրա վրա կենտրոնացնելով մեր գաղափարը հեռացնել աստվածանից, ու մենք իրավունք չունենք, որպեսզի ամեն բանը մեզ հեռացնի, մեր հայացքը հեռացնի աստվածանից, աստված ամեն անգամ, երբ որ տեսնում է, որ մենք մեր հայացքները մի փոքր հեռացնում ենք, ինքը թույլ է տալի մեր կյանքի մեջ փորձությունները, որպեսզի մենք վերականգնում ենք ու կարողանանք շարունակենք աստծո հետ միասին լինելու։ Այսօր մենք պետք է խոսանք եւս մի կարևոր բանի մասին, որը կշարունակում մյուս կիրակի օրը, առանձնապես մյուս կիրակի, որտեղ մենք այսօր խոսալու ենք իսկական սիրո մասին, իսկական սերը, որը այսօր շատ դիֆիցիտ է մարդկանց մեջ ու ցավոք սրտին նաև հավատացյալ մարդկանց մեջ, իսկական սերը, որի կարիքը ամեն մեկս ունենք, որովհետև դուք գիտեք, որ այսօր սիրո տարբեր ձևեր կան այս աշխարհի երեսին, գոյություն ունի ծնողական սեր, երեխայի հանդեպ ունեցած սեր, եղբայր քույր, ֆիզիկական եղբայր քույր, քույրական սեր, ամուսնական սեր, ընկերական սեր, բայց այս ամեն սերերը, ինչ որ մենք հիմի ասացինք ու երևի էլի կա շատ ձևի սերեր, նրանք ժամանակավոր են ու նրանք անցողիկ են, ուշ թե շուտ այդ սերը սառում է, կամ թե չէ վերանում է, կամ մարդու մեռնելու պատճառով, կամ թե չէ մարդու կյանքի մեջ, դուք գիտեք, այնքան ամուսիններ կան, որ ամուսնանում են սիրելով իրար, բայց ժամանակ է անցնում և այդ ամուսնական սերը ինչ-որ միտեղ օդն է ցնդում և նրանք փոխանակ ավելի ու ավելի հաստատվում են իրանց սիրո մեջ, ընդհակառակը սառում են իրար հետ ու վերջիվերջով բաժանման են, ենթարկում իրենց ամուսնությունը։ Ամեն սերը ժամանակավոր է, բացի մեկ սիրուց, որն որ կոչում է աստվածային սեր, աստվածային սերը երբեք չի վերջանում, ու երբ որ մարդը այդ սերը ստանում է ու ընդունում է, նա ոչ մի անգամ չի կարող վերջանալ։ Տեսեք, ինչ է ասում առաջի կորինթացոց 13-րդ գլխի, մենք այս գլուխը համարում ենք սիրո երգ, 13-րդ գլխի, մենք կարդում ենք
8-ից 10 համարները։ Խնդրում եմ ուշադրի լսեցեք, 1 Կորինթոսում 13-րդ գլավա, սպասմով ոչ 10-ի սիխին։ Սերը երբեք չի վերջանա։ Եթե մարգարեություններ կան, կխափանվին։ Եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն կխափանվի, որովհետև փոքր շատ է գիտենք եւ փոքր շատ է մարգարյանում ենք, բայց երբ որ կատարյալը գա, այս փոքր շատեն կխափանվի։ Հետաքրքիր է, չէ՞։ Հենց սկզբից է այդ Պողոս Արաքյալը, երբ որ սկսում է այս սիրո մասին խոսալը, մենք քիչ հետո կխոսանք դրա մասին, ինքը բացահայտում է սիրո կարևորության մասին։ Ու մենք այսօր կխոսանք սիրո կարևորության մասին, թե ինչքանով է աստվածատուր սերը կարևոր մեր կյանքի մեջ եւ ինչքան մեծ պահանջներ ունի Աստված մեր հանդեպ այդ սիրո հանդեպ։ Բայց մի բան կա, որ մենք պետք է գիտենանք։ Տեսեք ինչի ասում։ Ասում է սերը երբեք չի վերջանա։ Նորից եմ ասում, բոլոր այն սիրո տեսակները, որ մենք քիչ առաջ թվեցինք, նրանք վերջանալու են։ Ոչ մի սիրո տեսակ, բացի աստվածային աստվածատուր սերը, երբեք չի մնա բնայում, բայց աստվածատուր սերը չի վերջանա երբեք, որովհետև ամեն ինչ, ինչ որ այսօր մենք ինչի կարիքոր ունենք, մարգարեության, քարոշչության, ծառայություններին, ամեն ինչը ժամանակին կվերջանա, ամեն ինչը կխափանվի, ամեն ինչի կարիքը արդեն կվերանա, բայց սիրո կարիքը երբեք չի վերանա։ Մենք համոզված ենք, որ երկնքի արքայության մեջ մենք էլի կշարունակենք սիրո մեջ մնալ։ Սերը կմնա, որովհետև սերն է գլխավոր այն սոսինձը, կլեյը, որն որ կպցնում է մարդկանց իրար հետ, եւ դա միայն է միայն աստվածային սերն է, որը մենք ունենք։ Ու երբ որ եկեղեցին ապրում է, ծառայում է, ու ինչքան էլ ուզմա երանդով ծառայի եկեղեցին, ինչքան էլ ուզենա շատ լավ գործեր կատարի, եթե եկեղեցին սիրով չի համեմված, նա երբեք հաջողության չի կարողանա հասնի։ Այսօր մենք նորից եմ ասում, մեծ քնության կարիք ունենք, թե ինչքանով ենք մենք սիրում։ Որովհետև քիչ հետո մենք խոսանք, թե ինչ է նշանակում այդ սերը, բայց մենք պետք է հիշենք մի կարևոր բան, սիրելի քուրեղբայր։ Աստծո խոսքը մեզի դա մեզ հիշեցնում է, որ մենք պետք է հասկանանք դա, որ իրականում Աստծո պահանջները բավականին բարձր է այս հարցի մեջ, քանի որ երբ որ մարդը կարող է մեծ-մեծ գործեր կատարի, կարող է այնպիսի մի լավ մեծ ծառայություններ կատարի, այսօր դուք գիտեք բավականին մեծ քանակությամբ ծառայություններ կա, մարդիկ իրենց տները թողնում են, գնում են միսիոնական գործերի, շատ անգամ այդ միսիոնական գործերի մեջ զոհվում են միջև անգամ, մեռնում են Աստծո խոսքի համար, բայց նայեք Պողոս Արաքյալը ինչպես է ներկայացնում։ Ես համոզված եմ, որ դուք բոլորդ գիտեք, որ երբ որ Պողոս Արաքյալը սիրո մասին խոսում է, նա ինքը իրանից չի խոսում, սա Աստվածանից տրված գաղափարները, որոնք մենք պետք է գիտենանք։ Առաջի Կորինթացոց 13-րդ գլուխ, առաջի 3 համարներ եմ ուզում ձեզ ներկայացնեմ, 1 Կորինթոսում 13-րդ գլավա, 1-3 սիխի։ Եթե մարդկանց և հրեշտակներին լեզուներով խոսիմ, բայց սեր չունիմ, ես եղած ձայն հանող պղինձ կամ հնչող ծնծղա։ Եվ եթե մարգարեություն ունենամ և գիտենամ ամեն խորհուրդները և ամեն գիտությունը, և եթե ամեն հավատք ունենամ, մինչև սարելն էլ տեղափոխվելու, բայց սեր չունեմ, ոչինչ եմ։ Երրորդը, և եթե իմ ամեն ապրանքները աղքատներին ուտեցնեմ, և իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունիմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Նայեք, նորից եմ ասում, մենք շատ անգամ, քիչ հետո մենք խոսանք մի եկեղեցու մասին, որ բավականին ակտիվ եկեղեցի էր, և այդ ակտիվության նշանը նույնպես նշում է Աստված, բայց մենք տեսնում ենք, որ Աստված ինչքանով լուրջ է մոտեկանում այս կարևոր հարցին, և մի անգամ հարց է առաջանում. Տեր, ինչի պետք է այդքան մեծ բարձրացնել այդ գաղափարը, որ մենք կարող ենք ծառայել եռանդով, ամեն ինչ անել, տես սերն էլ որպես մի վիճակ կարող է պատահել, եղնի, կարող է չլինի, բայց այդպես չի, սիրելի քուրեղբայր։ Երբ որ Պողոս Արաքյալը այստեղ ներկայացնում է ծայրահեղություն, գիտեք, ծայրահեղություն, մինչև անգամ վերջի համարը, տեսեք ինչի ասում, ասում է, եթե իմ ամեն ապրանքները ծախեմ, ու դա հնարավոր չի, ոչ մի մարդ իրան չի կարող զրկել ամեն ինչից, որպեսզի ինչ-որ ուրիշներին լավություն անի, դա մինչև անգամ, տեսեք այս ծառայողությունը, մինչև անգամ ես ամեն ապրանքները ծախեմ, և մինչև անգամ, եթե իմ անձը մատնեմ, որ այրվի,
Ես ինքս ինձ սպանեմ Աստծո գործի համար, բայց սեր չունեմ, ես ոչինչ օգուտ չեմ ունենա։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը հասկանա, քանի որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ ու լինելով ժամանակին լինելով աշխարհային մարդիկ, մենք գիտենք, որ հաջողությունները ամեն անգամ մարդկային գործունեության, ակտիվ գործունեության մեջ է գտնվում։ Եթե ես ակտիվ եմ այս կյանքի մեջ, եթե ամեն ինչ ձգտում եմ անել եւ ամեն ինչում հաջողություն եմ հասնում, ուրեմն ես լավն եմ, ուրեմն ես հաջողակ մարդ եմ։ Բայց Աստծո գործի մեջ այդպես չի, եւ մի անգամ հարց երաճանում. ինչի է Աստված այդքան ակցենտը դնում սիրո վրա։ Եվ այն էլ Աստվածատուր սիրո վրա, որն որ հնարավոր է միայն Աստծուն եւ այն մարդկանց, որոնք որ հասկացել են Աստծո սերը։ Գիտեք, այս բանը ոչ ոք չի կարողանա հասկանալ, եթե մարդը իր վրա չի զգացել Աստծո սերը։ Եթե այսօր միջև անգամ ես ապաշխարել եմ ու մկրտվել եմ ու ես լսել եմ այսպիսի բան, գիտեք, դրա համար ասենց օդում ասած բա խոսքեր չի, ու ես դեռ վստահ չեմ, որ այդ Աստծո սերը ինձ հավիտենական կյանք է պարգևել, որտեղ մարդիկ ապրելով ու միջև անգամ ապաշխարելով ու մկրտվելով, ճիշտ ձևով ապաշխարելով ու մկրտվելով, իրանք դեռ մտածում են, կգնանք կտեսնենք։ Սա իհարկե ամենացավալի վիճակն է, որովհետև եթե ես զգացել եմ Աստծո սերը իմ վրա, եթե ես հասկանում եմ, թե ինչ է նշանակում Աստծո սեր, ուրեմն ես հնարավոր չի, որ համոզված չլինեմ այսօր, որ ես փրկված եմ, որովհետև Աստծո սերը իմ վրա արդեն կա։ Բայց գիտեք, երբ որ անհավատ մարդը չի հասկանում, նա չի էլ կարողանա հասկանալ, որովհետև այն Աստծո սերը, որն որ մեզ համար այսօր բացվում է, բացվել է արդեն, ես հույսով եմ, որ բացվել է, որովհետև միայն այս առաջի Կորինթացոց 13-րդ գլուխը մեզ այնքան բաներ է բացատրում, որ մենք ժամանակին ոչ մի անգամ չենք հասկացել ու չենք էլ հասկանա, եթե այդ Աստծո սերը մեզ վրա չսպրվեր։ Գիտեք, մենք գիտեք մի կարևոր բան, անհավատ մարդը ոչ մի անգամ չի կարողանա հասկանալ Աստծո սիրո մասին, որովհետև այն սկզբունքը, որ յուրաքանչյուր անհավատ մարդ ունի, ես քեզ, դու ինձ, հետո ես քեզ, դիմնե յաթիբե, այս սկզբունքը ոչ միշտ մարդուն դարձնում է էգոիստ, ու միշտ մարդը ավելի ուզում է իրան վերցնել, քան ստալ, վերցնել, քան ստալ։ Ամեն անգամ, երբ որ մենք գիտենք, ինչ ձևի սերեր է լինում, ամեն սերը ձգտում է մարդուն իրան բարձրացնել, միայն Աստվածային սերն է, որ մարդը կարող է միջև անգամ իրան ցածրացնել, որպեսզի դիմացի գտնվող մարդիկ բարձրանան։ Ինքը Աստված ինչպես արեց, հիշում եք, չէ, Աստված այնպես արեց, որ ինքը ցածրացավ ու մարդկային կերպարանքի մեջ մտավ, ինչպես առաջի ներողություն, Ֆիլիպեցոս թղթի մեջ գրված է, երկրորդ գլխի մեջ է, մարդկային կերպարանքի մեջ, որ ինքը իրան ունայնացրեց, որպեսզի մեզանից յուրաքանչյուրին բարձրացնի, որպեսզի մեզանից յուրաքանչյուրին հավիտենական կյանք տա։ Այս է իսկական սերը, եւ այս սերը միայն կարող է վկայել ու հասկանալ այն մարդը, ով էլ որ իր վրա զգացել է այդ սիրո ազդեցությունը։ Քանի որ Աստվածատուր սերը տարբերում է մեր գիտեցած բոլոր սերերից, Պողոս Հավաքելը հիշեցնում է այդ սիրո հատկությունները, որն որ նորից եմ ասում, լրիվ հակասում է աշխարհային սիրոդ։ Առաջի Կորինթացոս 13-րդ գլուխ 4-7 համարները։ Պերվայ Կարինֆինեմ 13-ի գլավա 4-ի 7-ի սիխի։ Հնդրում եմ ուշադիր լսեցեք, որտեղ այս բանը, ինչ որ մենք լսում ենք, մենք սա չենք լսում ուղղակի, որպեսի ասենք, որ «Վայ, ի՞նչ լավ բան ասերը»։ Մենք լսում ենք, որպեսի քննենք մեր անձը, թե արդյոք այս հատկությունները կա, թե չէ մեր մեջ։ Սերը երկարամիտ է, քաղցր է, սերը չի նախանձվում, չի գորոզանում, չի հպարտանում, չի լրբանում, իրը չի որոնում, չի գրգռվում, չարը չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, բայց ուրախանում է ճշմարտության հետ, ամեն բանին դիմանում է, ամեն բան հավատում է, ամեն բանի համար հույս ունի, ամեն բանին համբերում է։ Այս սա է սիրո հատկությունը, եւ մենք նորից եմ ասում, երբ որ ուշադրության դարձնում ենք այս բոլոր հատկությունները, ինչ որ Պողոս Հավաքելը այստեղ տվում է, սրանք բոլորը անհավատ մարդկանց համար խորթ են, ոչ մի անգամ ընդունելի չեն։ Ինչպես կարող է ինչ-որ մեկը ինձ մի բան ասի, ու ես նա պատասխան չտամ իր ասածի նման։ Ինչպես կարող է ինձ հայհոյեն, ու ես սուս կենամ, ոչինչ չասեմ։ Ինչպես կարող են միջև անգամ ինձ խփել, եւ ես ոչինչ չանեմ նրան։
Ես ամեն ինչը բնական է, ինչպես կարող է ինչ որ մեկը վատ բան անի ու ես չբարկանամ ու նրա վատության տեղը վատություն չանեմ։ Բայց Աստվածատուր սերը մեզ կանգնեցնում է, գիտեք, Աստված գիտե, որ եթե մենք այդ սերը չունենանք, երբեք չենք կարողանա Աստծո ուզած մարդիկ լինել։ Աստվածատուր սերը մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք լինել այնպիսին, ինչպիսին որ Աստված է ուզում։ Տեսեք, երբ որ Աստված ասում է, որ դուք պետք է երկայնամիտ լինեք, դարգաթիրպի լիվի, եթե մենք չունենք Աստծո սերը, մենք միջև անգամ համբերություն էլ չենք ունենա, ուրեմն ասել է երկայնամտություն։ Եվ շատ անգամ, երբ որ մենք այդ սիրո մեջ չենք հաստատված, մենք զգացնել ենք տալի, թե ինչպես կարող ենք մենք Աստվածատուր սեր ունենալով համբերությունից դուրս գալ և անել այն, ինչ որ Աստծո համար ընդունելի չի։ Քննենք մեր անձը, տեսեք մեր գեր կյանքի մեջ ինչքան սխալներ են կատարում։ Եվ այդ բոլոր սխալների պատճառը այն է, որ մենք մի անգամ մոռանում ենք, որ մենք ունենք մի կարևոր հատկություն, որն որ կոչվում է Աստվածածեր սեր, և երբ որ մենք մոռանում ենք, մենք ընկնում ենք Սատանայի շշուկների մեջ և ընկնում ենք այնպիսի վիճակի մեջ, որից դուրս գալը միայն և միայն Աստծո ողորմությունով է կատարվում։ Որովհետև ես գիտեմ, որ եթե ես մեղք գործեցի, ինձ պետք է մեռնել, որովհետև գրված է մեղքի վարձքը մահ է։ Բայց քանի որ մենք շարունակում ենք ապրել այսօր ու վայելել Աստծո ողորմությունը, մեղք գործելով, ցավոք սրտին մեղք գործելով, այսօր մենք զգում ենք Աստծո սիրո ազդեցությունը, ու եթե զգում ենք Աստծո սիրո ազդեցությունը, մենք պետք է նույնպես ունենանք Աստծո հանդեպ սերը, որն որ մեզ հաստատում է ու նորից և նորից տալիս է հնարավորություն։ Էլի եմ ասում, եկեղեցին, որն որ Աստվածատուր սեր չունի, նա ոչ մի անգամ չի կարողանա Աստծո ուզած եկեղեցի լինի։ Գիտեք, ես կարող եմ մտածել, որ ու նայել շուրջը գտնվող իմ քույր եղբայրներին, ասել, Երանի ով ունի սեր, ով չունի սեր, Երանի ինչն է պատճառը, որ մարդիկ սեր չունեն, ու ես իմ վրա չնայեմ, ունեմ թե չէ սերը, բայց մենք բոլորս լավ գիտենք, որ երբ որ մարդը քննում է իր անձը, երբ որ մարդը ուզում է տեսնել իր հավատքի վիճակը, ու հետո են այն արդյունքները, որն որ հավատքի ճիշտ վիճակն է բերում մարդուն, ապա մենք պետք է գիտենանք, որ նախ և առաջ իմ քննության առարկան ես եմ։ Ես եմ նախ և առաջ իմ քննության առարկան, ու ես այսօր ինձ հարց եմ տալի, ունեմ թե չէ այն Աստվածատուր սերը, որն որ Աստված ամենքին տալիս է ու մի նոր ընդունում է իր փառախը, իր եկեղեցին է ընդունում, ունեմ թե չէ այդ Աստվածատուր սերը։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք այն ակտիվության մասին, որ կարող է պատահի եկեղեցին ունենա, այն ծառայությունների մասին, որ այսօր շատ-շատ եկեղեցիներ պարծենում են, որ այ մենք ես ենք անում, այն ենք անում, մենք մեծ գործեր ենք անում միսիոնական, հիշում եք, մենք խոսացինք, որ երբ որ մենք գնացել ենք Ֆիլիպիններ, այնտեղ բավականին ցույց են տալիս, թե եկեղեցին ինչքան ակտիվ է։ Բայց կարևոր բանը, գիտեք, որ նոր եկեղեցին կարող է իր մեջը ունենալ, ստեղական եկեղեցու մասին ենք ասում, այդպես չի Երևան, գիտեք, ես կարող եմ ինչ-որ մի տեղ գնամ այցելել եկեղեցին, տեսնել այնտեղ մեծ-մեծ գործեր, բայց եկեղեցին արդյոք Աստվածատուր սիրո մեջ է գտնում, թե չէ, սա միայն գիտե ինքը տեղական եկեղեցին, ինչպես մենք այսօր պետք է գիտենանք։ Բայց որպեսի մենք կարողանանք հասկանանք, որ եթե մարդը կարող է ակտիվ եղնի, եկեղեցում ծառայություններ անի, բայց սիրո բացակայություն ունենա, ինչ կարող է ունենա այդ մարդը, ինչ վիճակի մեջ կարող է գտնվել, սա մեզ ցույց է տալի հայտնության գրքի մեջ գտնվող այն եկեղեցիների ցուցակը, 7 եկեղեցիները, հիշում եք, չէ, գրված է 7 եկեղեցիների մասին, ու առաջի եկեղեցին, որն որ ուղված է, որի անունն է Եփեսացոց եկեղեցի, ես ուզում եմ հիմա կարդալ ձեզ հետ միասին այդ եկեղեցու մասին, թե ինչքանով ակտիվ էր նա։ Գիտեք, որովհետև մենք տեսնում ենք այդ 7 եկեղեցիներից, որն որ կարդում ենք, եթե ուշադիր կարդացել եք, այնտեղ ամենաակտիվ եկեղեցին հենց այս Եփեսոց եկեղեցին է։ Ու գիտեք, այդ ակտիվությունը ոչ թե ուղղակի ինքը եկեղեցին է վկայում իր մասին, այլ Աստված է ասում, որ այդ եկեղեցին բավականին ակտիվ եկեղեցի է, Աստծո գործի մեջ ակտիվ եկեղեցի է։ Լսեք ինչ է ասում հայտնության գրքի երկրորդ գլխի առաջի 3 համարները։ Խնդրում եմ ուշադրի լսեցեք, Откровение 2 глава 1-3 стиха. Եպեսոսի եկեղեցու հրեշտակին գրիր,
Սա է ասում այն 7 աստղերն իր աջ ձեռքում ունեցողը, որ 7 ոսկի ճրագակալների մեջ ման է գալիս։ Գիտեմ քո գործերը, եւ քո աշխատությունը, եւ քո համբերությունը, եւ որ չարերին չես կարողանում համբերել, եւ փորձեցի նրանց, որ առաքյալներ են ձևանում եւ չեն, եւ գտար, որ սուտ են, եւ նեղություններ կրեցիր, եւ համբերություն ունիս, եւ իմ անունի համար աշխատեցիր, եւ չթուլացար։ Գիտեք, երբ որ մենք տեսնում ենք այս ցուցակը, ինչ որ Աստված ցույց է տալիս այս եկեղեցու մասին, մենք պետք է որ մտածենք, որ Երանի այսպիսի եկեղեցում, որտեղ Աստված երբ որ ինքը իր բերանով վկայում է, որ այսպիսի եկեղեցի գոյություն ունի, որն որ ակտիվություն ունի, որտեղ որ կան շատ բարեգործություններ, շատ ճիշտ վիճակի մեջ գտնվող գործողություններ, եւ բացի դրանից էլ նայեք էլի մի բան կա, որն որ Աստված եւս մի անգամ նշում է, դա գրված է Հայտության 2-րդ գլխի 6-րդ համարում։ Ասեք ինչ է ասում։ Откровение 2-ая глава 6-й стих. Սայլ ավելացնում է այն ցուցակին, բայց այս բան ունիս, որ Նիկողայոսյանների գործերը ատում ես, որոնք ես էլ եմ ատում։ Նայեք ինչքան լավ բաներ կար, որ Աստված մեզ ներկայացնում է եկեղեցու մասին, եւ վերջի վերջում այս մի բանն էլ է ասում, որ այս Նիկողայոսյանների գործը, որն որ այն ժամանակ բավականին տարածված էր եկեղեցիների մեջ, որտեղ որ քարոզում էր ազատություն, որ մարդը կարող է անել ամեն ինչ, ինչը ուզում է, միևնույն ժամանակ հավատացյալ լինելով, հավատալով Աստծո գոյությանը, եւ այդ միջոցով մարդը կարող է հավիտենական կյանք ունենալ, եկեղեցիները շատերը ընկած էին այդ վիճակի մեջ, ու դու գիտեք Հայտության գրքի մեջ էլի մի քանի եկեղեցիների մեջ էլ այդ ցավը կար, որտեղ որ մարդիկ իրենց ազատ էին զգում, մտածելով որ մեզ պետք չի շատ ցենց կենտրոնանալ Աստծո խոսքի վրա, Աստծո կամքի վրա կենտրոնանալ, մենք միայն հավատանք Աստծո գոյությանը, ամեն ձևով ձգտենք եկեղեցի աճախել, եկեղեցում ծառայություններ անել, իսկ մեղքը որն որ նեցել անում ենք, վերջի վերջում խոմ չկա մարդ որ ասի որ ես մեղք չեմ գործում, դե մեղքը անում ենք մի հատ, մեկ կեղնի, երկու կեղնի, 10 կեղնի, 20 կեղնի, ինչ կապ ունի, կարևորը որ մենք հավատում ենք Աստծուն, եւ այս ամենը գիտեք այս եկեղեցին նույնպես ատում էր, այս գաղափարները ատում էր, որովհետեւ իրանք հասկանում են որ դա խորթ է Աստծո խոսքին, դա հնարավոր չի ընդունել որպես նորմալ բան, եւ դրա համար Աստված ասում է, ինչ որ ես ատում եմ, այն էլ դուք եք ատում։ Լսեք ինչքան լավ բաներ կա, որ պետք է վերջի վերջում մի հատ կետ դնել, ասենք խոշոր, ասենք յուղոտ կետ դնել ու ասել եկեղեցին կատարյալ է, բայց չէ, չէ, գիտեք ինչի չէ, որովհետեւ երբ որ եկեղեցին այսքան ակտիվ է ու ամեն ինչ անում է, տեղերը գալիս որ ինքը կատարելով այն կարևորները, մի անգամ մեր եղբայրը մի ասաց, որ ասում է գոյություն ունեն հավատքի կյանքի մեջ, գոյություն ունեն երկրորդական ոչինչ չկա, գոյություն ունի կարևորը եւ դրանից ավելի կարևորը։ Բայց եթե եկեղեցու մեջ կան կարևոր գործեր, կա նաեւ ավելի կարևոր գործեր, ու ամենակարևոր գործը, որն որ այսօր Աստված ընդունում է ինչպես աստվածատուր սերը, եւ երբ որ մարդը այս ամենը անում է կատարյալ ձևով, ամենի ձգտելով անել այնպես ինչպես որ պետք է, մեզանից յուրականչյուրը, եթե իր տեղը ծառայում ու գործում է Աստծո պարգի համար ու ամեն ինչ անում է, ու չունի այն կարևոր հատկությունը, որն որ հավատքին եւ մարդու կյանքին համ է տալիս, Աստված ասում է, որ այդպիսի եկեղեցին ինձ համար ընդունելի չի, այդպիսի հավատացյալ ինձ համար ընդունելի չի։ Նայեք Հայտնության գրքի այս երկրորդ գլխի, հիմի կարդում ենք արդեն 4-5-րդ համարը, որովհետեւ նորից եմ ասում, երբ որ լավ բաներ կա, մենք նայում ենք որ այդ լավ բաները ինչով է հաստատված, ու եթե հաստատված չի այդ լավ բաները, ոչ մի անգամ, ոչ մի դեպքում հաջողություն չի կարող հասնել եւ մարդը, եւ եկեղեցին։ Հայտնության երկրորդ գլուխ 4-5 համարները, Откровение 2-ая глава 4-5 стихи. Բայց քեզ դեմ, ընդունում եմ ուշադրել ասեցեք, բայց քեզ դեմ այս ունեմ, որ քո առաջի սերը թողել ես, արդ հիշիր թե որտեղից վայր ընկար, եւ զղճա, եւ առաջի գործերը արա, ապա թե ոչ կգամ շուտով քեզ մոտ, եւ քո ճրագակալը կշարժեմ իր տեղից, եթե չապաշխարես։ Հետաքրքիր է, չէ՞,
բոլոր այն բանը հատուկ ես գիտեք այս բանը այս մեջտեղի համարը թողած առաջի եւ առաջի 3 համարը եւ 6-րդ համարը ես ներկայացրեցի որպեսզի մենք տեսնանք որ եկեղեցին կարող է լինի ակտիվ եւ դա նորմալ է որովհետեւ եթե եկեղեցի մեջ աստու հոգին գործում է ու ամեն մարդը լծված է այդ հոգով նա չի կարող ակտիվ չլինի բայց այդ ակտիվությունը շատ անգամ մոռացնել է տալի այն ամենակարևորը Որն որ մարդը թողնում է, խնդրում եմ ուշադիր լսեցեք այստեղ, այստեղ չի գրված դուք կորցրեցիք, կամ թե չէ ինչ որ թողեցիք։ Երբ որ Աստված ասում է որ թողեցիք, սա նշանակում է մարդը գիտակցաբար ինչ որ մի բան արեց, զոհաբերեց ինչ որ մի բան, որպեսզի մյուսները ավելի լավ եղնին։ Եվ մենք մեր կյանքի մեջ շատ անգամ այդպիսի բաներ անում ենք, գիտեք։ Մենք թողնում ենք ամենակարևորը ու կարևորի հետևից ընկնելով մտածում ենք կարելի է այդ դա զոհաբերել որպեսզի այն մյուսները հաջողության հասնեն օրինակի համար շատ անգամ մարդիկ աղոտք են անում խնդրում են Աստվածանից որ Աստված իրանց գործ տա որովհետև մենք գիտենք որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ եւ եթե աշխատանք չունենք դրամ չի եղնի իսկ առանց դրամի ոչինչ քեզի ոչի բան չի տա դու չես կարող քո ընտանիքը պահել եւ երբ որ մարդը ինչ որ մի հատ պատասխան է ստանում Աստվածանից իբր թե Աստվածանից ճակետների մեջ եւ ինքը գործ է ճարում որն որ իրան զրկում է եկեղեցի գալուց որն որ զրկում է հաղորդակցելու իր նման մարդկանց հետ հավատացյալների հետ որն որ իր կյանքը ինքան է ծանրաբերում որ մարդը շատ անգամ մորանում է կամ թե չէ թողնում է այն կարևորը ինչ որ Աստուքի խոսքն է եկեղեցինը դուք ո՞նց եք կարծում այդ մարդը հաջողություն ունենալով ֆիզիկական կյանքի մեջ ինքը կարող է ունենալ հաջողություն հոգևոր կյանքի մեջ իհարկե ոչ ինքը ամենակարևորը մի կողմն է դնում եւ ընկնում է այն կարևորի հետևից որն որ պետք է իհարկե պետք է որտեղ Աստուք խոսքը մեզ ասում է եթե դու քո ընտանիքի համար հոգս չես անում դու անհավատից ավելի վատն ես Եվ բնական է, երբ որ ես աշխատում եմ իմ ընտանիքը պահպանելու համար, ես գործ եմ ճարել ու աշխատում եմ երեխա, ես չեմ գողանում, ես չեմ մարդկանց քծում, ես որևէսի մի վատ բան չեմ անում, ես կրտնաջան աշխատում եմ, որ իմ ընտանիքը բավարար լինի ամեն ինչին, ինչեր որ ֆիզիկական է գոչում։ Ու դրա պատճառով ես կորցնում եմ ամենակարևորը, Աստված դա չի ընդունում։ Այնպես էլ այսօր այս եկեղեցուն ասում է, դու թողել ես սերը այն ակտիվության համար, որն որ քո եկեղեցում կա, ու դա ինձ համար ընդունելի չի։ Դու ընկած վիճակի մեջ ես գտնում։ Գիտեք, երբ որ այսօր եկեղեցուն ասում են, որ նախ եւ առաջ ես պետք է հիշեցնեմ, ինչ է նշանակում ճրախակալը, մի կողմ քաշելը, ու հետո ես կասեմ, թե ինչ է նշանակում առաջի սերը, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե այդ առաջի սերը թողնելով ինչ կարող է անել Աստված իր եկեղեցունը։ Եվ դրանը տեսեք ինչ է ասում, ասում է, ես ճրագակալը կշարժեմ իրատեղից, եթե չապաշխարես։ Գիտեք, երբ որ եկեղեցին, որպես եկեղեցի, չունի իր ֆունկցիան, Եվ դուք գիտեք որ եկեղեցու ամենակարևոր գործողությունը դա ավետարան քարոզելն է, դա այն լույսն է, որն որ սպրում է մատկած մեջ, եթե եկեղեցին այդ բանը չունի, բայց ունի ակտիվություն, ունի ծառայություններ, ունի գործողություններ, որն որ կարող է պատահի շատ-շատ մեծ հաջողությունների է հասնում, գիտեք ես մի հատ անձնավորության վկայություն եմ լսել, որն որ ինքը այսպես է ասում, ինքը բավականին ակտիվ ծառայող է, մեր եկեղեցու չի, բայց բավականին ակտիվ ծառայող է, ու մի բան կա, որ ինքը իր ընտանիքի մեջ շատ վատ վիճակի մեջ է գտնվում, ընտանիքի անդամները այնպես չեն հարգում իրան, ինչպես որ պետք է, եւ բավականին թերություններ ունի այդ մարդը, առանձնապես իր ընտանիքի անդամների համար, երբ որ հարցրեցին, թե ինչ դու կարծում ես, որ այդ վիճակի մեջ գտնվելով դու լավ վիճակի մեջ գտնես, ինքը ասում է, ես ոչ մի բան չեմ մտածում, որովհետեւ ես գիտեմ, որ իմ ծառայություններով շատ մարդիկ գալիս են դեպի Աստուն, ուրեմն ես գիտեմ, որ վերջի վերջով, եթե մինչև անգամ Աստված ինձ չընդունի իր արքայության մեջ, այն մարդիկ, որոնք իմ քարոշության միջոցով գալիս են դեպի Աստված, նրանք գոնե կփրկվեն։ Գիտեք, սա այնքան ծաղրական խոսք է, ես ուրեմն իմ մասին չեմ մտածում, ուրիշների մասին, ես կարող եմ կորուստի գնալ, ուրիշները թող գան փրկությանը, սա այնքան սխալ գաղափար է, որ ոչ մի նորմալ մարդ այդպես բան չի մտածի երբեք։
որպեսի մարդը չփոխվի, որպեսի իր կյանքը չդրստի, որպեսի ինքը սիրո այդ համեմունքը չունենա իր կյանքի մեջ, որ դու գիտես որ ինչքան էլ ուզում է պրոդուկտները լավը լինեն, ինչքան էլ մթերքները լավը լինեն, ինչքան էլ թանգարժեք լինեն, եթե դու այդ պրոդուկտների ճաշ ես սեփում ու ամենաէժան այն պրոդուկտը չես լցնում այդ ճաշի մեջ, այդ ճաշը նույնպես անհամ կլինի, ինչպես որ էժան պրոդուկտները, այսինքն աղը, ամեն ինչ արեցիր լավ, աղը չլսեցիր, ճաշը անհամ է։ Այնպես էլ այսօր, երբ որ մենք աստվածատուր սերը մի կողմն ենք դնում ու ապրում ենք ամեն ինչ անելով, որպեսզի Աստծուն փառավորենք ու Աստծո գործը կատարենք, Աստված ասում է՝ կանգնիր, կանգնիր, ես չեմ ուզում քո այդ ակտիվությունը, քանի որ դու ամենակարևորը չես պահանում, դու թողել ես այն սերը, որն որ Աստված տվել է։ Ինչ է նշանակում առաջի սեր։ Առաջի սերը դա Աստծու հանդեպ ունեցած սերն է։ Գիտեք, երբ որ Աստված մեզ ցույց տվեց իր սերը, որ մենք փրկվեցինք անարժաններս ու մենք հավիտենական կյանք ունեցանք, որ դրա արժանի չենք, ու այսօր էլ, եթե մենք քննենք մեր անձը, էլի արժանի չենք, միայն Աստծո ողորմությունն է, որ մեզ պահում է հավիտենական կյանքի մեջ, յուրաքանչյուր մարդ, ով էլ որ զգացել է իր վրա Աստծո սերը, ինքը անպայման կունենա փոխադարձ սեր դեպի Աստված, անպայման կունենա, հնարավոր չի, գիտեք, եթե Աստված, տեսեք, առաջի ներողություն, Հովանու ավետարանում 3 գլխի 16-րդ համարը, Իոաննա 3-րդ գլավա 16-րդ սրի, որտեղ Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որ նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ես համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը, եթե բառարբար գոնե համոզված եմ, որ լավ գիտեք ես համարի գաղափարը, ինչ որ գրված է, որ մենք գիտենք, որ Աստծո սերը այնքան մեծ էր, որ մեզ նման անարժաններին իր ամենաթանգը տվեց, որպեսզի նրա միջոցով մենք հավիտենական կյանք ունենանք։ Ուրիշ տարբերակ կար հավիտենական կյանք ունենալու, հին ուխտը և նոր ուխտի մեջ Աստված բացահայտորեն ցույց է տալիս, որ չկա, մարդը իր գործերով փրկվել չի կարող, մարդը չի կարող միջև անգամ իր անձը փրկել, ուր մնացել որևիցե ուրիշ մեկին, միայն Աստված կարող է անել այդ բանը, ու այն էլ ինքը ամենածայրահեղն է տվել, ծայրահեղ միջոց է ձեռնարկել, ինքը իր ամենաթանգը տվեց, որպեսզի ես և դու հավիտենական կյանք ունենանք։ Եթե այս գաղափարը, որն որ մենք կարդում ենք ու անգիր գիտենք ու ասում ենք, ես գիտեմ, այո, Աստված սերը մեծ է, այնքան մեծ է, որ ինքը անսահման է, բայց մենք լրիվ չենք հասկացել Աստծո սիրո գաղափարը, որ երբեք չենք կարողանա Աստծո սիրել, գիտեք, չենք կարողանա սիրել այնպես, ինչպես որ Աստված է ուզում, որ մենք նրան սիրենք։ Մեր սերը դեպի Աստված չի կարող լինել համարժեք Աստծո սիրոն, հնարավոր չի մենք սիրենք այնպես Աստծուն, ինչպես Աստված մեզ է սիրում, բայց Աստված ուզում է, որ մաքսիմումը տանք մենք, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե Աստված ինչ է արել մեր կյանքի մեջ։ Շատ անգամ գիտեք, երբ որ մարդը քննում է իր կյանքը, բայց հավատքը չի քննում, դեր ու իր հավատքի վիճակը չի տեսնում, միայն իր կյանքը քննում է ու տեսնում է իր կյանքի մեջ դժվարություններ, նեղություններ, երբ որ նեղությունները այնքան է խեղտում մարդուն, որ ինքը չունի հնարավորություններ իր երեխաներին միջև անգամ կամ թոռներին ինչ որ մի բանով ուրախացնի, հազիվ ծերը ծերին հասցնելով ու այն ցամաք հացի, այսպես մոտավորապես ճակետների մեջ ասելով ցամաք հաց, մարդը չի կարող այն վիճակը ունենալ, որ կարողանա ազատ ամեն ինչ անի, և քննելով ու տեսնելով որ իր կյանքի մեջ փող չկա, առողջություն չկա, դժվարությունները ամեն տեղից գալիս են, ու նայում է ու ասում է, ինչ արի Աստված ինձ համար, հա Աստված սեր է, և ամեն անգամ մեզ քարոզում են ու ասում են Աստված սեր է, բայց ինչ արի Աստված ինձ համար, որ այսօր ես նեղության մեջ եմ, հիվանդության մեջ եմ, խնդիրներ ունեմ 100 տեսակի, որն որ շրջապատում են մեզ ու դրանք չեն վերջանում, ավելանում են ամեն անգամ, ինչ արի Աստված, մոռանում ենք սիրելի քույր եղբայր, որ Աստծո սերը մեր այսօրվա ֆիզիկական կյանքի համար չի, իհարկե նայել կա մեր կյանքի մեջ, որովհետև եթե Աստված չսիրեր մեզի ու մեզ չառաջնորդեր, մեր կյանքի մեջ ավելի մեծ նեղություններ կեղներ,
Ու այդ նեղությունները դրա վրա կավելանար այն բոլոր դեպրեսիաներն ու այն բոլոր եսիմ մարդկանց ներվային վիճակը, որը մարդուն կկցեր շատ վատ վիճակի մեջ է։ Ու այսօր, երբ որ մեր կյանքի մեջ չկա, մեր նեղությունների հետ միասին չկա այդ բանը, սա միայն է, միայն Աստծո սիրո հետևանքն է։ Որ Աստված սիրելով մեզի պահում է, սիրելի կոյակպայր։ Ու ամենակարևորը, որն որ Աստված մեզ խոսք է տվել, հավիտենական կյանքն է։ Եթե մենք այսօր չենք գնահատում այդ բանը, ու մենք ընկել ենք այս ֆիզիկական կյանքի երուզերի մեջ, այս չունեմ, այն չունեմ, այն չունեմ, ու Աստված էլ չի ուզում տալ ինձի, ուրեմն մենք դեռ հավատքի մեջ չենք գտնվում։ Ուրեմն մենք չունենք Աստծո հանդեպ սերը, որովհետև մեր Աստծո հանդեպ սերը նրանում է կայանում, որ Աստված մեզ անարժաններից հավիտենական կյանք է տվել։ Գիտեք, երբ որ մենք այս բանը ասում ենք, եթե այստեղ գտնվում է ինչ-որ մեկը, որն որ չի հասկանում այդ բանը, ինքը դեռ անհավատության մեջ է գտնում, չնեղանաք այս բանի համար, որովհետև ամեն մեկս, ես էլ իմ մասին էլ ուզում եմ ասել այդ բանը, եթե այսօր ես չեմ հասկանում Աստծո սիրո մասին, ես անհավատներից ոչ մի բանով չեմ, ավել չեմ, ես նման եմ նրանց, որովհետև նորից եմ ասում, միայն հավատացյալ մարդը, վերստին ծնված, Աստծո սիրո, սիրո մեջ վերստին ծնված մարդը կարող է հասկանալ, թե ինչ է նշանակում Աստծո սերը։ Եվ միայն հավատացյալ մարդը կարող է ամեն պարագաներում, ինչպիսի կյանքի մեջ ինչպիսի դժվարություններ լինի, ինքը սիրի այն Աստծուն, որն էլ թույլ է տալ իր կյանքի մեջ, խնդրում եմ ուշադրի լսեցեք, թույլ է տալ նեղություն, դժվարություն, անխաղություն մինչև անգամ իր շուրջը գտնվող մարդկանց մեջ, թույլ է տալ Աստված, միևնույն է, ես կշարունակեմ իմ Աստծուն սիրել, որտեղ Աստված ինձ տվել է ամենաթանգը, ինձ տվել է հավիտենական կյանք, իր որդու միջոցով, որ ես գիտեմ, որ այսօր ես ոչ մի դեպքում, ոչ մի ձևով չէի կարողանա հասնել հավիտենական կյանքին, ոչ մի անգամ չէի հաստատվի հավիտենական կյանքի մեջ, եթե չլիներ Աստծո սերը։ Ես ապրել եմ 32 տարի, որտեղ որ ես միշտ մտածել եմ ու հասկացել եմ, որ Աստված կա, բայց եթե այդ 32 տարվա իմ գիտակից կյանքին ինձի հարցնեք, ոչ մի դեպքում, ոչ մի րոպե ես համոզված չէի, որ ես հավիտենական կյանք ունեմ։ Մինչև որ ես չզգացի Աստծո սիրո, իսկական սիրո ազդեցությունը իմ վրա, երբ որ ես հասկացա, որ ես ոչ մի անգամ, ոչ մի դեպքում չէի կարողանա փրկվել, եթե Հիսուս Քրիստոս իմ համար չմեռներ։ Նորից եմ ասում, սա միայն կարող է հասկանալ նա, որ ճիշտ հասկացել է Աստծո սիրո ազդեցությունը։ Որտեւ գիտեք, երբ որ մենք խոսում ենք Աստծո սիրո մասին, արեք անկեղծորեն ասենք, կարիք ունի Աստված մեր սիրո թե չէ։ Այ Աստված վերև այնտեղ գտնում է ու մտածում է, Համլետը եթե ինձ չի սիրում, ես ինչ թշվառ անձնավորություն եմ։ Այդպես է մտածում Աստված, ոչ։ Ինքը իմ ձեր կարիքը, սիրո կարիքը չունի, կսիրենք թե չէ ասում մենք, Աստծո փառքը դրանով չի փակսի։ Եվ Աստված չի դադարի սիրելուց, որտեղ Աստված մարդ չի, որպեսի ամեն անգամ մարդկային նման դու ինձ կսիրես, ես անձ կսիրեմ, որ դու կհասկանաս, թե ինչ է նշանակում սերը։ Աստված անկախ մեր վիճակից սիրում է մեզի ու կշարունակի սիրելը, ու կշարունակի ամեն ինչ անելը, որպեսի մենք կարողանանք պահպանել այն ուրախությունը, որն որ Աստված օրերից մի օր մեզ տվեց։ Բայց մենք մեծ կարիք ունենք Աստծո սիրով, մենք մեծ կարիք ունենք, որ Աստծո սիրենք, գիտեք ինչի համար, երկու կարևոր բան եմ ուզում ասել, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանա, թե ինչքան մեծ նշանակություն ունի, որ մենք սիրենք Աստծուն, ու ինչի է Աստված այդքան պահանջներ ներկայացնում մեր առաջը։ Ինչի է ուզում Աստվածը նրան սիրենք, դրա կարիք ունի, իհարկե ոչ, բայց ինքը ուզում է սիրել առաջինը, նայեք մի կարևոր համար կա, երկու համար կա, երեքը Աստծո խոսքի մեջ, որտեղ որ մեզ ցույց է տալի, որ միայն Աստծո սերն է մեզ օգնում, որպեսզի մենք հավիտենական կորուստի չգնանք։ Տեսեք ինչի ասում առաջի Հովանու 2-րդ գլուխ, մենք կարդում ենք 15-17 համարները, այս երեք կարևոր համարները, որոնք մեզ ներկայացված են, մեզ ցույց է տալի, թե ինչքան կարևոր է, որպեսզի մենք սիրենք Աստծուն։ Մի սիրեք աշխարհը,
եւ ոչ էլ այն, որ աշխարհի մեջ է։ Եթե մեկը աշխարհը սիրե, հոր սերը նրանում չի, որտեղ ամեն ինչ որ աշխարհում է, մարմնի ցանկությունը, աչքերի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը հորիցը չէ, այլ աշխարհիցն է։ Եվ այս աշխարհը անցնում է, եւ նրա ցանկություններն են, բայց Աստծո կամքանողը մնում է հավիտյանս հավիտինից։ Գիտեք, երբ որ մենք մտածում ենք այս բանի մասին, տեսեք Աստված ուզում է, որպեսզի մենք չսիրենք աշխարհը, եւ ինչեր որ աշխարհի մեջ գտնվում է։ Ինչի՞ չի ուզում։ Որովհետեւ այս աշխարհային սերը Աստվածանից չի։ Եվ քիչ, ինչպես քիչ առաջ ասեցի, յուրաքանչյուր սեր, ինչ որ Աստվածանից չի, անցողիկ է, անցնում է, ոչ մի անգամ մնային չի։ Եվ Աստված, գիտեք, զգուշացնում է մեզ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ այս կյանքի մեջ շատ արժեքավոր բաներ կա, մեզ համար շատ արժեքավոր բաներ կա, որոնք մենք գնահատում ենք, որը մենք բավականին ձգտում ենք այդ բանը պահպանել, օրինակի համար, ինչի՞ չէ, եթե ես ունեմ իմ ծնողի հանդեպ սեր, ովքեր որ ծնողներ ունեն, կենթանի, ինչի՞ չէ, որովհետև ես գիտեմ, որ եթե ես չսիրեմ իմ ծնողին, ես ոչ մի անգամ հաջողություն չեմ ունենա իմ շուրջը գտնող մարդկանց մեջ, որովհետև ամեն անգամ, երբ որ կնայեն ինձ ու կտեսնեն, որ ես չունեմ իմ ծնողի հանդեպ ունեցած սեր, ես պետք է մարդկանց կողմից հակառակություն տեսնեմ։ Բայց սիրելի քույրեղբայր, եթե ես գերադասում եմ իմ ծնողի սերը Աստծո սիրուց, ապա ես իմ ծնողից դարձնում եմ Աստված, եւ բնական է իմ ծնողը դրանից Աստված չի կարող դառնալ, նա ինձ համար կուրք է դառնում։ Նույնը երեխայի ունեցած, երեխայի հանդեպ ունեցած սերը, նույնը ամուսնական սերը, նույնը ընկերական սերը, երբ որ ինչ-որ մի սեր գերադասում է Աստծո հանդեպ ունեցած սիրոդ, այդ անձնավորությունը կամ այդ բանը, ինչի վրա ես իմ սերը հիմնում եմ, նա է դառնում ինձ համար Աստված։ Ես գիտեմ, որ ոչ իմ ծնողը, ոչ իմ երեխան, ոչ իմ կինը, ոչ իմ մարդը, ոչ իմ ընկերները ինձ հավիտենական կյանք չեն կարող տալ։ Առավել ևս, երբ որ իմ սիրո առարկան դառնում է կուրք ինձ համար։ Սիրելի քույրեղբայր, Աստված զգուշացնում է։ Երբ որ դուք սկսում եք սիրել ինչ-որ մի բանին, զգուշ կացեք, որ ձեր սերը չգերադասի Աստծո հանդեպ ունեցած սերը, որտեղ դա ձեզ վնաս է, որտեղ դրանք անցնում են, աշխարհը անցնում է, եւ աշխարհի ցանկությունները նույնպես։ Ինչքան էլ ուզում ես դու ձգտի այս կյանքի մեջ հաջողակ լինել, փող ունենալ, առողջ լեղնել, ամեն ձևով, ամեն ինչի մեջ հաջող լինել, մատկած մեջ փառք ու պատիվ ունենալ, վերջի վերջով դու պետք է այս կյանքից հեռանաս։ Կմեռնես, կգնաս, ոչ մի անձնավորություն, որն որ ապրել է ու այսօր մեծ հռչակավոր մարդ է եղել, չի մնաց այս կյանքի մեջ, ու ոչ էլ կմնա ավելորկա։ Մեռնում են մարդիկ եւ գնում են Աստծո առաջ կանգնում են, ու այնտեղ, երբ որ մենք Աստծո առաջ կկանգնենք, ոչ մեր հաջողությունները, ոչ մեր փողը, ոչ մեր այն հռչակված բաները, փառք ու պատիվը, Աստծո մոտ ոչ մի կոպեկ չարժի։ Մենք կկանգնենք Աստծո առաջ, եւ Աստված մեզանից կասի, մեզ կասի յուրաքանչյուրիս, որ մենք թողել ենք այն կարևորը ու ընկել ենք երկրորդականի հետևից, կամ ամենակարևորը թողել ենք ու կարևորի հետևից ենք ընկել, որի պատճառով մարդը անհաջողության մեջ է գտնում։ Երկրորդ կարևոր բանը, առաջինը, որ մենք սիրելով Աստծուն, մենք ունենում ենք հաջողություն մեզ կյանքի մեջ, ու մեր հաջողությունը պսակում է հավիտենական կյանքով։ Երկրորդը, Հռոմեացու 8-րդ գլուխ 28 համարը, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Ռիմլենում 8-ը գլավա 28-ի սիր, բայց գիտենք, գիտեք, Պողոս Առաքելը համոզված ասում է, որպեսզի մենք ամենքս հասկանանք ու գիտենանք, որ Աստծո սիրողներին ամեն բաներ գործակից են լինում դեպի բարին, նրանց, որ նախասամանելով կանչված են։ Տեսեք, սեք չի գրված, ու մինոր Աստված է սիրում, նրանք, ովքեր որ Աստծուն են սիրում։ Գիտեք, մենք ապրում ենք այնպիսի մի աշխարհի մեջ, այնպիսի մի կյանքի մեջ ենք ապրում, որտեղ որ ինչքան էլ ուզում ա հաջողություն ունենանք, անհաջողությունները միշտ գալիս են։ Չկա այդ ձևի մարդ, որ կարող է ասի, կյանքումս ոչ մի անգամ անհաջողություն չեմ եղել։ Եվ գիտեք, ինչքան մարդիկ կային, որոնք որ հաջողակ էին իրենց կյանքի մեջ, ու ունեին բարձր պաշտոններ, ու բարձր մեծ գումարներ ունեն, եւ անհաջողությունները նրանց դեպրեսիայի մեջ էր գցել, եւ նրանք
ինքնասպան են եղել։ Ո՞ր է նրանց փողը։ Ո՞ր է նրանց փառքը։ Չկա, օդը ցնդեց։ Մի անհաջողությունը կարող է պատահել այնպիսի վիճակի մեջ մարդ գցի, որ մարդը ոնց որ ասում են, արդեն հոգնի է կյանքից ու իր կյանքի հաշիվները ինքը երանով հաշիվները մաքրի։ Բայց երբ որ մենք տեսնում ենք հավատացյալ մարդու կյանքի մեջ, տեսեք Պողոս Հարակյալը ինքը իր կյանքի մեջ, Ֆիլիպոսից թղթի մեջ, ես դա շատ անգամ կրկնել եմ, ուզում եմ կրկնել, այստեղ գրված չի մերս էկրանի վրա, բայց բոլորը լավ գիտեք, որ երբ որ Պողոս Հարակյալը ուներ հաջողություններ, ուներ ամեն ինչ, ինչեր որ ֆիզիկական մարդու համար պետք է, ապրում էր, փող ուներ, փառք ուներ, պատիվ ուներ մարդկանց կողմից, բայց օրերից մի օր Հիսուս Քրիստոսի պատճառով, նրան հավատալով ու սերը, իսկական սերը հասկանալով ամեն ինչ կորցրեց, գիտեք Պողոս Հարակյալը չգավ դեպրեսիայի մեջը, սկսեց գլխին խփել ու ասել, էսի չեղավ իմ կյանքում, ես մտածում էի, որ Աստծուն հավատալով, ավելի ճիշտ հավատալով իմ հաջողությունները ավելի շատ կլիներ, բայց չէ, գիտեք երբ որ կյանքի մեջ դժվարություններ է եղնում, հավատացյալ մարդը, միայն հավատացյալ մարդը կարող է հասկանալ, որ այդ դժվարությունը Աստված է թույլ տալի, ու միայն հավատացյալ մարդը կարող է հասկանալ, որ այդ դժվարությունները Աստված չի թույլ տալի, որպեսզի ողանի իմ հանդեպ, այլ որպեսզի ես կարողանամ այն ուրախությունը, որ պատրաստել է Աստված ինձ համար, այդ ուրախությունը չկորցնեմ։ Նայեք, մի անգամ եմ ուզում կրկնել, որպեսզի մենք մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանալ, բայց գիտեք, որ Աստծուն գիտե բանը սիրողները ամեն Աստծո սիրողներին ամեն բան բաներ գործագից են ու դեպի բարին նրանց որ նախասահմանելով կանչված են։ Մենք բոլորս լավ գիտենք, որ ոչ մի անգամ, եթե մարդկային մտածենք, անհաջողությունները մեր կյանքի մեջ մեզ հաջողության չի կարող բերել, եթե մարդկորեն մտածենք, բայց երբ որ մենք Աստծո ուզած ձևով մտածենք, մենք կարող ենք հասկանալ մի կարևոր բան։ Եթե այս կյանքի մեջ մենք գիտենք, որ առանց Աստծո ոչինչ չի եղնում, ճիշտ է թե չէ, առանց Աստծո ոչինչ չի եղնում, եւ միայն Աստված է ամեն ինչ անում, եւ հաջողությունները, եւ անհաջողությունները, եւ դժվարությունները, նեղությունները, դա Աստվածանից է, եւ հավատացյալներին, եւ անհավատներին, դու գիտեք չէ, Մատթեոսի հավատարանում գրված է, արևը, անձրևը ով է տալի, Աստված է տալիս, ում է տալի, անհավատներին է, հավատացյալներին, նույնպես էլ հաջողությունների հետ անհաջողություններն էլ Աստված է թույլ տալի, բայց անհավատները, որոնք որ Աստծուն չգիտեն, իրանք ընկնում են վատ վիճակի մեջ ու սկսում են բողոքել ու սկսում են Աստծու հասցեին սխալ գաղափարներ ասել, որտեղ իրանք չեն սպասում, ոչ մի անգամ չեն մտածում, որ ամենակարող Աստված ում ձեռքին որ կա ամեն ինչ, ինքը կարող է իմ կյանքի մեջ նեղություն թույլ տա։ Բայց հավատացյալ մարդը հասկանում է, խոնարհվում է Աստծո առաջ, չի մոռանում, որ Աստված մեր կյանքի մեջ նեղություններ թույլ տալով մեզ շարունակում է սիրել ու մեզ համար հոգս տանել, ինքը խոնարհությամբ ընդունում է ամեն ինչը և փառք է տալի Աստծուն, փառք է տալի Աստծուն, որովհետև մեկ նորից եմ ասում, մի անգամ էլ կարկնեմ, այն գաղափարը, որն որ Աստված մեզ տվել է, որպեսզի մեզ յուրականչյուր մարդ մտածի, երբ որ մարդը դադարում է Աստծուն սիրել, սա ոչ թե մեղավոր է հանգամանքները, ոչ թե մեղավոր է ինչ-որ մի մարդ, որովհետև շատ անգամ մարդիկ ասում են, այս եկեղեցուց գնացի ու դադարեցի Աստծու հետ հաղորդակցվելը, որովհետև այս մարդը այսպիսի բաներ է արել, Աստծու սիրողները ոչ մի բան չի կարող գործարակից լինի դեպի չարը, այլ ամեն ինչ կարող է դեպի բարին լինել, ու երբ որ Աստվածաշունչը ասում է, որ դու թողեցիր քո առաջի սերը, նորից եմ կարկնում, այս գործողությունը, սա գիտագիտ գործողությունը, որն որ շատ անգամ մարդիկ անում են, որպեսզի իրենց կյանքը, իրենց հաջողությունները, իրենց ֆիզիկական ժամանակավոր այս կյանքի հաջողությունները ավելի բարձր են դա գնահատում, քան սա այն ուրախությունը, որն որ Աստված պատրաստել է մեզ համար հավիտենական կյանքի մեջ։ Ու այսօր ևս մի անգամ մեզ համար կոչ, ամեն մարդու համար, ովքեր որ արդեն զգացել են Աստծո սիրո ազդեցությունը, որ սիրելի քույր եղբայրներ, ես եւ դու քննենք մեր անձը, մեր հավատքը տեսնենք, եւ այդ հավատքի արդյունքի մեջ մենք տեսնում ենք, թե չէ Աստծո սիրո, Աստծո հանդեպ ունեցած սերը, մենք սիրում ենք, թե չէ Աստծուն։ Գիտեք,
Եթե որևիցե մեկը մտածում է որ Աստծուն կարելի է քիչ կամ շատ սիրել, ես հիմա ես բերանով կասեմ ու դուք պատկերացրեք։ Երբ որ ես ասում եմ որ ես Աստծուն շատ եմ սիրում, ինչքան լավ է, չէ՞ հնչում։ Լավ է հնչում, թե՞ չէ։ Բայց տեսեք, ասեք, ես Աստծուն քիչ եմ սիրում։ Ո՞նց է հնչում։ Շատ գրեյք, չէ՞։ Շատ վատ հնչողություն ա, որտեղ ո՞նց կարող է մարդը Աստծուն քիչ սիրի։ Ուրեմն Աստծու սերը կամ կա, կամ չկա։ Ու գիտեք, չկա լինելու ժամանակ, նորից եմ ասում, եթե որևիցե մեկի մեջ դադարել է Աստծու սերը, չպետք է մարդ փնտրի մեղավորին ու ասի, որ այս բանի պատճառով ես դադարել եմ Աստծու սիրուն։ Եթե դու Աստծու սիրել ես, երբեք չես կորցնի, որտեղ տեսեք ինչի ասում, ասում է, սերը երբեք չի վերջանա։ Ու եթե դու այսօր Աստծուն չես սիրում, ուրեմն դու երբեք էլ չես սիրի այդ Աստծուն։ Ու այսօր, քանի որ դու դեռ ֆիզիկական ապրում ես այս կյանքի մեջ, վերանայի քո կյանքը։ Նայի թե ինչ ես դու, ինչպես ես դու նայում Աստծու հանդեպ։ Ու նորից եմ ասում, Աստծու հանդեպ սեր կա, թե չէ, իմ և քո մեջ։ Եթե կա, ուրեմն մենք երանելի ենք, որովհետև այն ինչել որ ասվեցավ, ինչ էլ որ էլի կասում եմ մյուս կիրակի օրը, սա ամեն ինչը սիրո արդյունքն է, որն որ մեր կյանքի մեջ լինում է ու որն որ մեզ դարձնում է հաջողակ մարդիկ։ Թեկուզ այս աշխարհի մեջ մենք անհաջող մարդկանց տպավորություն ենք թողնում։ Բայց երբ որ Աստծո սերը չկա, նորից եմ ասում, ինչքան էլ ուզում մենք հաջողություններ ունենանք, ինչքան էլ մարդկային փառքն ու պատիվը մենք վայելենք, ուշ թե շուտ խայտառակ պետք է եղնենք։ Երբ որ կկանգնենք Աստծո առաջը և Աստված կասի, ես ասեցի քեզի, որ դու առաջի սերը թողել ես, ընկել ես այն կարևորը, ամենակարևորը թողել ես, քո կարծիքով կարևորների հետևից ես ընկել։ Ես ասեցի, դու չլսեցիր։ Ես ասեցի, որ դու պետք է ապաշխարես, դու չապաշխարեցիր։ Գիտեք, էլի եմ ասում, ես երևի այստեղ այնքան եմ ասել, որ հաշիվս կորցրել եմ, այս եկեղեցին, որն որ Աստված իր ուղերձը ուղեց, ասելով որ դու ամեն ինչում լավ հաջողակ եկեղեցի ես, բայց ամենակարևորը չունես ու դու պետք է ապաշխարես, որպեսզի ես քո ճրագակալը չշարժեմ իր տեղից, այս եկեղեցին չլսեց Աստծո կոչը, Աստծո ուղերձը բանի տեղ չդրեց, նա էլի շարունակեց իր կուրսը, իր եկեղեցական կուրսը, մտածելով որ ես սենց անելով հաջողակ եկեղեցի կլինեմ։ Ու չնայած այս եկեղեցին բավականին երկար ժամանակ գոյատևեց, ինչպես աստվածաբանները ասում են, մոտ 14 դար, 1400 տարի այս եկեղեցին քանդվեց։ Ոչ մեկը գարանտիա չունի, որ եկեղեցին, որն որ Աստծո սերը թողել է, ապրի ու գոյատևի, գոնե 1400 տարի, գոնե 500 տարի, 600 տարի։ Շատ եկեղեցիներ կա ցավոք սրտին, որն որ շատ շուտ քանդվում են, ինչի համար։ Որտեղ Աստծո սերը չկա։ Կա ակտիվություն, կա երանդ, կա բարեգործություններ, մարդկանց օգնել, բայց չկա Աստծո սերը։ Եվ Աստված այդպիսի եկեղեցիները իր ճրագակալը իր տեղից շարժում է, եւ եկեղեցին, որն որ առանց Քրիստոսի է, այդ եկեղեցին ոչ մի օգուտ չունի։ Հիշում եք, չէ՞, ասում եմ, մինչև անգամ, եթե իմ անձս մատնեմ ու այրեմ, բայց սեր չունեմ, ես ոչինչ չեմ։ Դրա համար Տերը բոլորիս օրհնի, թող ամենքին հաստատի ու ամենքի մեջ քննելու, ամենքս քննելով մեր մեջը տեսնենք, արդյոք ես ունեմ Աստծո հանդեպ ունեցած սերը, թե չէ։ Եթե ունեմ, երանելի եմ, եթե չունեմ, հնարավորությունները կա, մենք դեռ շարունակում ենք ապրել և Աստված կարող է մեզ վերականգնել ու կարող է այլ ուրախությունը տալ, որն որ ժամանակավոր չի, այլ հավիտենական է։ Տերը թող բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա և հավիտյանս հավիտենից, ամին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոտ կանենք, գիտեք, քանի որ Աստծո սերը այնքան դժվար է, ու ես կարող եմ ասեմ, մարդկային կարողությունից վեր է, Աստծուն սիրել այնպես, ինչպես որ Աստված է ուզում, սա մարդկային կարողությունից վեր է։ Միայն այն հատկությունները, որ Աստված մեզանից պահանջում է, թե ինչպիսին պետք է լինի Աստվածատուր սերը, մենք կարող ենք ասենք, թե դեր շատ, շատ մեծ է, շատ մեծ է, դա միթե մարդ կարող է այդ բանը անել, իհարկե կարող է, իհարկե կարող է, եթե մարդը
Աստուծ ամեն անգամ աղոտ քանի ու խնդրի Տեր Եթե ես իմ կյանքի մեջ այս կամ այն բաները անում եմ Եթե ես ունեմ մեծ մեծ գործեր որոնք կարող է ինձ հաջողություն բերի Թեկուզ եկեղեցական կյանքի մեջ մարդիկ գան ապաշխարեն մկրտվեն դառնան եկեղեցու անդամ իմ քարոշության միջոցով ապա ես արդյոք թողել եմ թե չէ այն ամենակարևորը Որն որ դու ամենաբարձն ես գնահատում ու որի բացակայության դեպքում դու չես ընդունում իմ բոլոր գործողությունները Տերը թող բոլորիս մտածելու հնարավորություն տա ու աղոտ կանենք եկեք որպեսզի Աստված մեզ օգնի որ մենք դրա մասին ավելի մտածելու հնարավորություն ունենանք Սիրելի հայր շնորհակալ ենք քո ողորմության համար շնորհակալ ենք քո մեծ սիրո համար որ դու ամեն անգամ բացահայտորեն ցույց ես տալի մեր հանդեպ ու ամեն անգամ Ոչ միայն հիշեցնում ես մեզ, թե ինչ մեծ գործ կատարեցիր այդ սիրո համար, այլ նաև մեզանից ուզում ես, որպեսզի մենք էլ փոխադարձ սեր ունենանք քո հանդեպ Տեր, այն աստվածատուր սերը, որն որ դու ունես, այն սերը, որն որ ունես, մեզ էլ ուզում ես, որպեսզի մենք էլ ունենանք մեր կյանքի մեջ, դրա համար խնդրում աղաչում ենք, օգնի մեզի Տեր, որովհետև եթե մենք միջև անգամ մեր կյանքի մեջ եռանդով ծառայություններ ենք անում, եթե ինչ որ բաներ ենք անում, որն որ Մեր կյանքի մեջ գնահատելի է կարող է պատահի մարդկանց կողմից, բայց դու տեսնում ես, որ այդ ամենը չի համեմված այն իսկական սիրով, որն որ քեզանից է գալիս։ Տեր, քիչ առաջ մենք կարդացինք ու խոսացինք դրա մասին, որ ոչ մի օգուտ չենք ունենալ այս կյանքի մեջ, ու ոչ էլ հավիտենական կյանք կարող ենք ժառանգել, միայն այն պատճառով, որ թողնելով ամենակարևորը, մենք անգնում ենք կարող է պատահի ավելի քիչ կարևոր բաների հետևից, Եվ չենք համենվում այն մեր գործողությունները, այն իսկական սիրով, որն որ քեզանից է, եւ միայն քեզանից է գալի Տեր։ Խնդրում աղաչում եք օգնի մեզի Տեր։ Ամեն մեկիս ինձանից սկսած, որովհետեւ ես էլ գիտեմ ինչքանով կարևորություն ունեմ, ինչքանով կարիք ունեմ Տեր, որպեսզի դու ինձ էլ օգնես ու ինձ էլ տաս հնարավորություն, որպեսզի ես քեզ սիրեմ այնպես, ինչպես որ վայել է ամենակարող Աստծուն։ Խնդրում աղաչում եք Տեր, ողորմամ ես, օգնի մեզ ու մեզ առաջնորդի ու փառավորվի մեր և ամեն մարդկանց միջոցով, ամենակարող Հայր, այս ամենը խնդրում ենք քեզանից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։